Այժմ պիտի հրավիրեմ Ալեք Մանուկյան բաժարանեն, Ամալիա Ղազարյանը և Նարեկ Սաղարյանը, որ պիտի արդասանեն բանաստեղծությունը Վահե Վահյանը։ Հայրենի Սէր, գրեց Վահե Վահյան։ Ցար ու ցարեր բլբլացով, թուն ճրակ ես, Հայրենի Սէր։ Սիբիրներու սարը քագով, թուն գրագ ես, Հայրենի Սէր։ Արցունքներով աստեղահար ու սահանքով արևաշով, մեր սահարան բարդես շինով, թուն վդագ ես, Հայրենի Սէր։ Ամեն հայու ուսին թրված դաբանագն ես նվիրական, հավերժավան մեր քանցերուն, թուն բահագն ես նվիրական, մոլորանքի ճամպաներեն ու վիհերեն ոգե հմա, թարցի գոչող անլրելի ահազանգն ես նվիրական։ Երեք արցունք, ա ու սարսավ, միլիոններու արյան ճամպան, երբ ես այսօր խոյանքի թավ, հաղթանակի հպարտ վգան։ Երեք նգուն, թարցեր ես թուն, միտքի, չանքի, զույգ հրաշխով, աստղերն հասնով, արարատյան սանդուղներու անխաղթ գրվան։ Հայրենի Սէր, Հայրենի Սէր, ողողել ես աշխարհս այնպես, որ արևետ ուրիշ արև, երկնի ծածին չեն դես